Հայաստան մեջ, որ Արցախի այսօր որոշակի իշխանությունները իդեմս Ռուբեն Վարդանյանի համակարգում են այնտեղ իրողությունները, անվտանգության խորհրդի քարտուղար Վիտալի Բալասանյանը ազատվեց զբաղեցրած պաշտոնից, սա ինչի դրսևորում է, շատերը պնդում են, եթե կար մեկը, որ գոնե բանակցում էր կամ որևէ կերպ կարող էր որոշակի անվտանգային պայմաններ ստեղծել, դա հենց Վիտալի Բալասանյանն էր, եւ իրենց այս իշխանությունը հաջողվեց Արցախում հասնել նաեւ նրա հեռացմանը։ Ճիշտ ասած, ես իսկի չգիտեմ, հիմա արդեն Արցախում պաշտոնը որն է, այդ պաշտոնատարները ինչ ֆունկցիա են անում, Վիտալի Բալասանյանը ինչ էր անում, ինչ չէր անում, այս նորը մթում ինչ պիտի անի, այսինքն ինչ նշանակում Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար ընդհանրապես այս պայմաններում։ Այսինքն անվտանգության խորհրդի քարտուղարը պիտի լույսը բացվի, մտածի Արցախի անվտանգության մասին, գիշերը քնելուց դրա մասին մի քիչ մտածի, քնի։ Հասկանալի է, բայց գիտեք, չէ՞ այս իշխանությունը ինչ վերաբերմունք ուներ հենց նույն Վիտալի Բալասանյանին, կամ առաջինն էր, որ խոսեց վերելակային դիվանագիտությունից, ինչին հաջորդեց սարսափելի պատերազմը։ Այո, դա տեղի է ունեցել։ Հիմա արդյոք պարզ է, որ Վիտալի Բալասանյանը իրենց համար, չգիտեմ, հիմա Վիտալի Բալասանյանը Արայիկ Հարությունյանի հետ եղել է նախագահի թեկնածու, ասենք իրենք 2020 թվի ընտրությունների միած մրցակիցներ են եղել։ Այս նշանակված մարդը Արայիկ Հարությունյանը ավելի հասկանալի մարդ է։ Միշտ պաշտպանության բանակի զինվորական է եղել, այսինքն միշտ եղել է ենթակա գործող իշխանություններին, պատերազմի ընթացքում Արայիկ Հարությունյանի կողմից ստացել Արցախի հերոսի կոչում, հետո նշանակվել է Մարտուն ու վարչական շրջանի ղեկավար, հետո ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Արցախում, այսինքն պարզապես որ ավելի հասկանալի, վերահսկելի, ավելի վերահսկելի մարդ է, քան կարա լինի ընդհանրին Վիտալի Բալասյանը, չնայած որ ասեմ ես Վիտալի Բալասյանը Արցախի անվտանգության խնդիրները լուծել էր, մնացել էր, հանեցի դեցել չի, ասենք ես իրավիճակը նաև եղել է Վիտալի Բալասյանի պաշտոնավարման շրջանում, չէ՞ ես փոփոխությունները եւ այլն, որը պաստորեն ինքը չգիտեմ, կարող է ցանկացել է, չի կարացել, այնուամենայնիվ չի կարողացել շատ խնդիրներ, ինքն էլ չի կարողացել լուծել, բայց ես մեկը ակնհայտ առավել հասկանալի վերահսկել, իսկ Արայիկ Հարությունյանը, Արայիկ Հարությունյանը դա Նիկոլ Փաշինյանի այդպես ուրիշ մի քիչ տեսակն է, այնտեղ հա այնտեղ կցած։ Ինչ են այն նախագահը, ինչ են նախահավնա, ես նրան հանդիպան ժամանակ ասել եմ, Արցախի նախագահը դա տիկնիկային թատրոնի դեր չի, Արցախի նախագահը սահմանադրական կարգավիճակը, որի սահմանադրական պարտականությունը ապահովել Արցախի հանրապետության անվտանգությունը, սահմանների անձեռնմխելիությունը։ Հիմա եթե ինքը այդ ֆունկցիան չի կարող կատարի, ի՞նչ նախագահ։ Ես հիմա ցքի չեմ էլ հասկանում, ասենք Արցախում նախագահ, պետնախարար, անվտանգության խորհրդի քարտուղար, պաշտպանության բանակի հրամանատար, ոստիկանապետ, դրանք ինչի համար են, ինչ են անում, ինչ ֆունկցիա են լուծում, եթե իրանց հիմնական խնդիրը չեն կարող ապահովել։ Որովհետև ինչպես նախորդ ռեպլիկայի կարգով ձեզ ասացի, նույն Ռուբեն Վարդանյանը խուսափում է անվանական խոսել։ Եվ հիմա էլ տեսակ, որ 3-րդ առաջին օրը մեղադրեց այդ ապրանքների վաճառքի մեջ, ես չգիտեմ, խայտ չեմ հասկանում ինչա։ Հիմա ասում եմ, անհասկ այն ինչ որ հիմա Արցախում ընդհանուր առմամբ կատարվում է, ինձ համար ոչ միայն հիմա, այլ ես երկար ժամանակա ինձ համար անհասկանալի է։ Նաև Արցախի մեր մայրենակիցների վերաբերմունքն անհասկանալի։ Ես դեռ մայիս ամսին ասում էի, ավելի եկավ հասավ սեպտեմբերին, երբ որ արդեն օգոստոս Բերձորը պիտի հանձնվեր ադրբեջանցին, ես ստեղից էլ եմ ասել, կոչով դիմել եմ Արցախի բնակիչների, մեր հայրենակիցների, ասել եմ, որը մեքենա ունի, նստեք ձեր մեքենան, գնացեք Բերձորում, ինչքան դատարկ տուն կա, ցելավորը խփեք լուսամուտներին, լույսը վառեք, նստեք այդ տները դուրս եկեք։ Սրանք վերցրեցին Արայիկ Հարությունյանով, Նիկոլ Փաշինյանով, այն ինչ էր, մինիստր Խանոմյանը ինչ էր, գնացին այդ բնակավայրերը, դատարկեցին, ժողովրդի տեղ հանեցին, սարքեցին, ներքին տեղ անված փախստական, Մելիքան Ալիևի ծննդյանօրը Արոն Հազին ադրբեջանցի։ Բայց ասում եմ, եթե Բերձորից դուրս եկաք, Ստեփանագերտից էլ եք դուրս գալու։ Հիմա նույն իրավիճակ, ասենք, անհասկանալի, ասենք, ի՞նչ են, հիմա Արցախի իշխանությունները ի՞նչ են, լավ, ասենք,
համակարգում են, չգիտեմ, դիզվարելիքի բաշխումը, բենզինի բաշխումը, եղած չեղած սննդամթերքի բաշխումը եւ այսպես հասկացանք, դա նվազագույն քաղ պաշտպանության խնդիրները պատերազմի Արցախում պատերազմը շրջապակումը բլոկադա։ Դա պատերազմական ներազդեցության միջոց է։ Համատարած մարդկանց բնաջնջման նպատակով։ Ու ինչ պիտի անի որևէ մեկը, որ իշխանություն ունի։ Դրանց իշխանության մարմինների ֆունկցիաները օրենքներում, կանոնադրություններում գրած է։ Ով ինչ պիտի անի։ Պիտի հաստատ ժողովրդի պաշտպանության կազմակերպման։ Իսկ դրանք ինչի չեն անում, որովհետև գիտեն անհրաժեշտության դեպքում Հայաստանից որևէ աջակցություն չեն ստանալու։ Բայց եթե չեն ստանալու, ուրեմն ուղղորդով պիտի դիմեն Հայաստանի բնակիչներին, ասեք ոտքի կանգնեք, հենց գնացեք Հայաստանում իշխանություններին փոխեք, որպեսզի մենք Հայաստանից աջակցություն ունենանք, մենք էլ ասենք ինքնապաշտպանության կարողանանք ապրել, թե չէ սա բնաջնջելով գալիս է։ Արցախը հանձնել է ադրբեջանցիներին, պարզա չէ՞, ասենք Սյունիքում հիմա կարողանա նոր տարի են անում։ Հենա ոնց կարելի է մարդ այսքան զգոնությունը կորցնի։ Բայց զորու մարդիկ ընդ հանգիստ կյանքով ապրում են, հա։ Բայց դու չեք լսում ինչ է խոսում։ Լավ, ասենք Նիկոլ Փաշինյանի հիմարությունները լսում եք։ Բայց չեք լսում այն կողմից ինչեր են անում։ Ասենք հիմա այս պահին սկսում է Ադրբեջանը թուրքական նոր զորավարություն արդեն Թուրքիայի տարածքում։ Ադրբեջանի տարածքում արել է, հիմա էլ Թուրքիայի տարածքում են անում։ Այդ կռիվ-կռիվ են խաղում ձեր կարծիքով։ Դե պարապ են մնացել, զբաղվում են։ Բայց չեք հասկանում ինչ է սպասվում ես։ Բայց չեք հասկանում, որ այս աղետը մեր մոտ լինում է միայն այս մարդու պաշտոնավարման շրջանում։ Մինչև սրա իշխանության գալը, սենց խնդիրներ եղել է, չի եղել։ Բայց երբ որ նոյեմբերի 20-ից հետո, 10-ից հետո ասում եք, սրան պետք է իշխանությունից վռնդել, մեկ օրը աղետը ինչքան եմ ես դա ասել։ Հազարավոր ուրիշ մարդիկ ինչքան են դա ասել։ Ուրեմն քաղաքականն է, նախկիններն են, հները կգան, այսպես հիմար բաներ խոսալով, աղետ է, ամեն մի օր աղետ է, այս մարդը մեզ տանում է վերջնական կործանման, ո՞նց ասես, դիտել ասում ես, մայս Թուրքիա եմ դրանից վատ չեմ զգում։ Լավ, ասենք Թուրք չի, հայ է։ Բայց ակնհայտը չէ, որ նրա աշխատանքը, նրա գործնեությունը օրը սպասարկում է Ադրբեջանը թուրքական շահերը։ Ամեն օրը, իսկ Ադրբեջանը թուրքական շահերը կառուցված են հայ ժողովրդի ֆիզիկական բնաջնջման վրա։ Դրա հաշվում միայն այդ դեպքում են այդ մարդիկ պատկերացնում իրենց շահերի իրականացումը։ Դրանք ոչ խաղաղության են պատրաստ, ոչ բարեկամության են պատրաստ, ոչ համագործակցության են պատրաստ, ուզում են բնաջնջեն։ Բայց խաղաղության գնացող մարդը 120 000 մարդու երեխու կպայի ցրտի պայմաններում, սովար վիճակում, ու դու ասպես մենք դրանց հետ հիմա խաղաղություն ենք նախապատրաստում։ Բայց այն էլ ի՞նչ խաղաղություն։ Կարող է պայմանագիրն եք ընկնենք, բայց խաղաղություն չէ, ձեռ առնում մարդկանց։ Սա աղետի լուսման մի ձև գոյություն ունի։ Պետք է վերցնել ու շպրտել մի կողմ սրան։